Ay, bella janin chiesa del parumbir stech pareli. Ja. Et haiki shorerna? Ela borde guznes pare. Lasi, ba in kura. Ur genats, Inga. Ha, loga, getun. Ba in chakav. Chalni hore chorere tabeksi. Ha? Ba, tesa. Մահից հետո լրի բաժանեցինք սրա նրան, այդ մի ձերքն էի պահել հա։ Տեսար վերջը պետք եկավ, բա, Ինգա, լսի դու էլ ես սիրում հորը չորերը հակնես, այդ միջև երբ պտի հակնես այդ բալաջա։ Ինգա, տես ինչ եմ ասում, են գարդիրով բում, որ մի շալվար կաստյում եմ է պահել, հլո ուզում ես ցույց տուր, կարող է դուրը կհակնի, հա, հա, դե լավ Ինգա ջան։ Ալու։ Այ մահասա, լսում եմ։ Ես պատրաստ եմ, կարող ենք հանդիպել։ Եղավ, ես կգամ քո հետևից։ Կզանգեմ քիչնես։ Եղավ։ Մհեր։ Բարև։ Բարև մեր, ինչ կա։ Շտապում ես։ Հա։ Ես նոր տեղեկություն ունեմ, Բերոյանի մահը սպանություն էր, նրա վրա կրակել են։ Ես էլ տեղեկություն ունեմ, որ Ստալինի մահը սպանություն էր, նրան թույնել են, ինձ ինչ։ Քեզ այդ նորությունը չհետաքրքրեց։ Այդ նորություն չի մեր, տենց խոսակցություններ հենց սկզբից կային, ես էլ դեռ մեկին կասկացում էի, այդ թեմայի շուրջ Շրուբոյի հետ եմ խոսել, Հասրացյանի հետ էլ, մնացածների հետ էլ, Հասրացյանն ասեց, որ ինքն էլ նույն կարծիքին է։ Իսկ դուք ո՞ւմ եք կասկացում։ Շահնազարովին, ճանաչում ես։ Չէ։ Թաղմանը այնտեղ էր, բեժնի կոստյումով պարադնի հագնված, հիշեցիր։ Չէ, այնտեղ շատ մարդ կար։ Լավ, մեր, ես պիտի գնամ։ Գնա։ Չի ասկացա, դու մնում ես։ Չէ, ես էլ կգամ, ուր ես գնում, ինձ էլ հետը տար։ Կներես, բայց չեմ կարող։ Ինչի, գաղտնի հանդիպում է։ Չէ, կարամաս եմ, թաքցնելու բան չունեմ, Էմային պիտի հանդիպեմ։ Ինչ, զարմացար։ Ճիշտ ասած, ես էլ սկզբում մի քիչ զարմացա, Էման ինքը զանգեց ու ասաց, որ ուզում է ինձ տեսնել։ Սկզբում զարմացա, բայց հետո հիշեցի, որ կռվել եք, զարմանալու բան չկա։
կրվել եք, չէ՞։ Որտեղից գիտես։ Էման ասեց։ Էման։ Ա պատմել է ինչ է եղել։ Չէ, դրա անհրաժեշտությունը չկար։ Ինձ ձեր բաժանման պատճառները չեն հետաքրքրում։ Ինձ Էմայի ընտրությունն է հետաքրքրում։ Ինչ ընտրության մասին է խոսքը, Վարոսյան։ Քեզ հետ գժտվելով Էման կատարել է իր ընտրությունը։ Քեզ հետ գժտվել է, ուզեցել է ինձ հետ հանդիպի, ինձ տեսնի, դրա համար էլ հեռացել է քեզնից։ Դա դեռ ոչինչի նշանակում։ Նշանակում է, մեր, նշանակում է։ Ինքդ քեզ մի մխիթարիր, ինքնախաբերությունով մի զբաղվիր, հետ քեզ ոչինչ չի տա։ Այսօրվանից ես եմ լինելու Էմայի կողքին։ Ու չեմ խնայի, չեմ խնայի ոչ մեկին ու ոչ մի բան։ Կրկնում եմ, չեմ խնայի ոչ մեկին, ով որ փորձի խանգարել մեզ։ Դաժանորեն կպատժեմ, շատ խիստ կպատժեմ, չեմ խնայի ոչ մեկին։ Գնացինք։ Դա ինձ ես ասում, Վարուր։ Հա, մեր, մի բան էլ ասեմ։ Ես Էմային ամուսնության առաջարկություն եմ արել։ Ինչ։ Հա, մեր, հա։ Դա ինչ էր կարծում։ Մեր օրեղբոր միլիոնները քեզ, ժառանգությունը քեզ, արտասամանի անող կյանքը քեզ, հաջողությունը քեզ, սիրուն կանայք սերերը քեզ, բախտը քեզ, Էման էլ քեզ։ Չէ, Էման ինձ։ Հա, մի նայ այդպես, մեր, մի նայ, գնացինք։ Հա, մեր, գնացինք, Էման ինձ ա սպասում։ Որտեղ եք հանդիպելու։ Քեզ ինչ։